Այսօր մարտի 19-ին Գավառի պետական համալսարանում մարզական տրամադրություն էր։ Գավառի պետական համալսարանի ուսխորհուրդը Եղիր առողջ երիտասարդ խորագրով միջոցառման ծրագիրը ներկայացրել էր Հայաստանի երիտասարդական հիմնադրամ և ստացել էր այն իրականություն դարձնելու աջակցություն։ Արդյունքում Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ֆինանսավորմամբ Գավառի պետական համալսարանի և մարզի միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների, ինչպես նաև սահմանամերժ ճամբարակի երիտասարդական թիմի մասնակցությամբ անցկացվեց սպորտային միջոցառում։ Առողջ ապրելակերպը մեր հիմնադրամի գործնեության առաջնահերթություններից մեկն է եւ այդ կոնկրետ այդ առաջնահերթության հետ կապված մենք տարեկան բազմաթիվ ծրագրեր ենք ունենում ոչ միայն մարզային կենտրոններում այլ ուսանողական խաղեր են կազմակերպում տարբեր այլ նաեւ Երևանում եւ այժմ նաեւ տեղափոխվում է զորամասերի այդ տարբեր եւ նպատակը ոչ միայն ոչ թե պրոֆեսիոնալ ինչ-որ վիճակ ստանալն է, այլ մեր կարևորում ենք առողջ ապրելակերպը, որը մեր առանձնահատկություններից մեկն է։ Երիտասարդները ճանաչում են մեկ-մեկու, ծանոթանում են և առիթ է դառնում նոր ծրագրերի, նոր մտահղացումների։ Արդեն երիտասարդների մեջ մարզի մասշտաբով բարեկամությունը դրական իհարկե հետագա ծիլեր կտա։ Հաջորդը առողջ ապրելակերպի մշակույթը, սպորտի նկատմամբ հետաքրքրությունը, տարբեր սպորտաձևերի հանրահռչակումը։ Հենց երիտասարդը պիտի լինի խելացի, պիտի լինի ուժեղ, կարող, որովհետև գտնվում է սոցիալապես ամենաակտիվ տարիքում և նա մեր զինվորն է, մարտիկն է, քաղաքացին է։ Գավառի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախաձեռնած և երիտասարդական հիմնադրամի ֆինանսավորված այս ծրագիրը միտված է մարզում ուսումնական հաստատությունների ամուր կապի հաստատմանը։ Մեր և երիտասարդական հիմնադրամի կապը շատ ամուր է, մենք արել ենք արդեն ծրագրել, այս տարի առաջին ծրագիրն է և դեռ այս կիսամյակի համար մենք նախատեսում ենք ևս 3 ծրագիր, հույսով ենք, որ այդ ծրագրերը կիրականանան բարձր մակարդակով։ Մրցաշարն ընդգրկում էր 3 սպորտաձև՝ սեղանի թենիս, շախմատ, բասկամարտ։ Սա մարզում իրականացվող այս օրինակ առաջին միջոցառումն էր, որին մասնակցում էին մարզի երիտասարդները։ Պետք է գանք նրան, որ մարզերում յուրաքանչյուր համայնք, ներգահամայնքի յուրաքանչյուր երիտասարդ նաև ներգրաված լինեն մեր ծրագրերում, որովհետև մեր գործունեությունը միանշանակ նպաստում է պետության զարգացմանը, երիտասարդության ոլորտի խթանմանը։ Նման մրցութային միջոցառումները նպաստում են, որպեսզի ուսանողները կարողանան միմյանց հետ շփվել, զարգացնել նրանց գիտելիքներով և ավելի ամրակազմ դառնալ, որը լավ է լինելու մեր բանակի համար, որպեսզի նրանք գնան ծառայեն։ Ուրախ եմ, որ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը կազմակերպում է այսպիսի մրցույթներ։ Մենք եկել ենք ճամբարակից մեր թիմով և հուսով եմ, որ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը էլի կշարունակի կազմակերպել այսպիսի մրցույթներ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի երիտասարդներին ուղղված ծրագրերն այսքանով չեն սահմանափակվում։ Մասնավորապես Գավառի պետական համալսարանում հիմնադրամն իրականացնում է մի շարք ծրագրեր։ Գավառի պետական համալսարանը սիրով տարիներ շարունակ համագործակցում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հետ։ Մենք ուրախ ենք, որ մեր ուսանողները, ովքեր ունեն 2 երեխա, արդեն իսկ նրանց ուսման վարձավճարը հոգում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Հաջորդը յուրաքանչյուր տարի տեղի ունենում մրցույթ և բարձր առաջադիմությամբ և սուսապես անապահով ուսանողները Հայաստանի երիտասարդական հիմնադրամին ստանում են 80,000-ական դրամ ուսման վարձավճարի փոխհատուցում, դա նույնպես օգնություն է մեր ուսանողների ընտանիքների բյուջեին և այդ աջակցությունը մենք բարձր ենք գնահատում։ Բացի այդ, ֆինանսավորվում են կոնկրետ որոշակի ծրագրեր և ընդհանուր առմամբ մեր ուսանողական խորհուրդը, ուսանողական գիտական ընկերությունը գիտեն, որ ունեն լավ գործընկեր, ունեն հովանավոր, ունեն աջակից և իրենց ծրագրերով դիմում են ու ստանում այդ աջակցությունը։ Իհարկե Հայաստանի երիտասարդական հիմնադրամի գործունեությունը բարձր ենք գնահատում և կարևոր։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի գեղարքունիքի մարզային կենտրոնի համակարգող Արծրում Դվոյանը և Գավառի պետական համալսարանի ուսխորհրդի նախագահ Արեք Զինանյանը միջոցառման ավարտին հիմնադրամի անունից աղթողներին և մրցանակային տեղեր զբաղեցրած երիտասարդներին հանձնեցին համապատասխան մեդալներ և ավաստագրեր։ Ուժեղագույններին Հայաստանի երիտասարդական հիմնադրամը հնարավորություն կտա ընթացիկ տարվա ամռանը մասնակցելու ՊԱԶ 2016 համահայկական հավաքին։ Տիգրան Վաքիմյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։